Հայրենակիցներ, նախ արձանագրենք, որ իշխանությունները պայքարում են ոչ միայն հեծի դեմ, դուք պայքարում եք Սամվել Կարապետյանի նկարների դեմ անգամ։ Դուք նկարների հետ կռիվ եք տալիս։ Ու մարդիկ, որոնք 1-2 ամիս առաջ կերազեին Սամվել Կարապետյանին բարևել, այսօր Սպայդերմենի շորերը հագած մեծ-մեծ ելույթներ են այստեղից ուզում ունենալ։ Ես չեմ ուզում անդրադառնալ, թե միջազգային վարկի վրա ինչպիսի ազդեցություն ա ունենալու սա, ներդրումային միջավայրի վրա, արբիտրաժային դատարանում ինչպիսի արդյունքներ կլինեն, որ սեփականության իրավունքներն են խախտվում, բայց սիրելի հայրենակիցներ, սիրելի 1 միլիոն բաժանորդներ, երբ որ այս իշխանությունները ստանձնեն կառավարումը, պետականացնեն հեծը, ձեր էլեկտրաէներգիան թանկանալու է։ Ձեր էլեկտրաէներգիան ոչ միայն թանկանալու է, այլ նաև այն որակը, որից այսօր դուք դժգոհ եք, կրկնակի վատն ա լինելու։ Բերեք ինձ մեկ օրինակ, որ մի բանի կառավարում ստանձնել եք և չեք տապալել։ Չկա այդպիսի օրինակ։ Դուք պատերազմ եք տանուլ տվել, դուք անիվ եք տանուլ տվել, ես կարող եմ անվերջ շարադրել։ Եվ վերջում իրականում այս ամեն ինչից շատ ա բոլշևիզմի հոտը, ոչ թե հոտը, այլ նեխա հոտը։ Այս տեմպերով դուք վերջում պատմության թանգարանն էլ դատարկելու եք, Նիկոլ Փաշինյանի համար դամբարան եք սարքելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն կարճ ելույթ ունենալու համար։